Արցախի քաղաքական դաշտում նոր կուսակցություն է հայտ ներկայացնում, օրինականություն, արդարություն, արժանապատիվ կյանք կարգախոսով արդարություն կուսակցությունն է հիմնադիր ժողով հրավիրել։ Պատվիրակների մեջ մտավորականներ են գյուղոլորտի ու հասարակական սեկտորի ներկայացուցիչներ, նախաձեռնող խումբը պահապատմական է գնահատում։ Ծնունդ է առնում մի նոր քաղաքական ուժ, որը նպատակ ունի ամենաակտիվ մասնակցություն ունենալ մեր հայրենիքի ներկայի և ապագայի կերպման կարևոր ու շնորհակալ գործին։ Առաջին հերթին համոզված ենք, անհրաժեշտ է մարդկանց մոտ վերականգնել արդարության նկատմամբ հավատը, խոստովանենք, որ այսօր այդ հավատը խաթարված է։ Վերականգնել ժողովրդի հավատ իշխանությունների հանդեպ, նաև սա է արդարություն կուսակցության հիմնադրման դրդապատճառը, ինչը նաև անվտանգության խնդիր է։ Մենք պարտավոր ենք և արժանի ենք ունենալ դեմքով դեպի ժողովուրդը շրջված իշխանություն։ Այլ կերպ մենք մեր կյանքն ու ապրելակերպը չենք պատկերացնում, քանի որ նման պարագայում կասկածի տակ է դրվում հանրապետության անվտանգության լիարժեք ապահովումը, մռովից արագ ձգվող առաջապահ դիրքերում գտնվող զինվորի և սպայի ինքնավստահությունը, մեր գոյատևությունն ընդհանրապես։ Ճակատագիրը մեզ չի ների, եթե մենք համահարական վերաբերմունք ցուցաբերենք անվտանգության հետ անմիջական առնչություն ունեցող խնդիրների նրբություններին։ Այս հարցում ամենևին էլ երկրորդական նշանակություն չունի բնակչության տրամադրությունն ու հոգեվիճակը, որը լույսի արագությամբ ակնթարթորեն փոխանցվում է զինվորին, լինի նա շարքային թե սպա։ Բարեփոխումների անհրաժեշտություն են տեսնում, դրանք համակարգային պիտի լինեն, մի շարք օրենքներ փոփոխության ենթակա են։ Եթե ուզում ենք և վճռական ենք Արցախը դարձնել ծաղկուն ու գրավիչ երկիր, մենք պարտավոր ենք արմատապես փոխել մեր վերաբերմունքը գյուղացու և մանր միջին բիզնեսի հանդեպ։ Հաստատվեց կուսակցության ծրագիրն ու կանոնադրությունը, ընտրվեց 4 համանախագահ, նրանցից յուրաքանչյուրը կնախագահի 6 ամիս։ Առաջինն այդ պարտականությունը կկատարի Մարսել Պետրոսյանը, հաջորդիվ Միքայել Սողոմոնյանը, Հակոբ Հակոբյանն ու Նորայր Մուսայելյանը։ Մարինա Մկրտչյան, Մերժան Մարտիրոսյան, օր։